Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Հայաստան մեծ վերագործարկում հաղորդաշարը, տաղավարում հաղորդման հեղինակ, ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյանը, բարև ձեզ։ Երկրորդ խոսափողի մոտ ես Սաթեն Միքայելյանս։ Մեր նախաձեռնություն պարոն Կարապետյանին ասում է, որ գործարարները հիմա այսպես շատ են գրում, հարցեր տալիս ու մասնավորապես հարցերը, այսինքն դրանց հաստատերը ոչ թե ես եմ, այլ խնդրում են նաև ձեզ փոխանցել։ Խոսքը բիզնեսին ու նաև այս փոփոխությունների մասին է, փոփոխությունների տեմպի մասին է, հա, բիզնեսը բողոքում, որն է արձանագրում է, որ փոփոխությունների տեմպը այդքան էլ բավարար չէ ու այս անցումային շրջանում, միինչեվ այս անցումային շրջանն ավարտվի ու գուցե մենք ունենանք լավ հարկային օրենսգիրք, ավելի այսպես ճիշտ ու կյանքին մոտ, մի շարք բիզնեսներ պարզապես այսպես չեն կարողանա հասնել այդ փուլին։ Անցումային շրջանը շատ բարդ կստացվի։ Այս տեմպի մասին ինչ եք դուք մտածում, արդյոք այդքան այսպես վատ է վիճակը հիմա այս անցումային շրջանում։ Իրականում բոլորը արագ գործողություններ են ակնկալում կառավարությունից և ազգային ժողովից։ Մի շատ կարևոր հարց կա, քանի որ մենք ընդհանուր առմամբ փոփոխությունների մեջ ենք, այսինքն երկիրը փոխվում է, և մենք պետք է կառավարենք փոփոխությունը, այսինքն սա ստանդարտ փոփոխությունների կառավարման վարժություն է մեր երկրում տեղի ունենում։ Հիմա ստեղ շատ էական հարցադրում է, ով է այն հիմնական դերակատարը, գործակալը, փոփոխություններ բերող և ովքեր պետք է կառավարեն այս փոփոխությունները։ Ինչ է տեղի ունեցել հեղափոխությունից հետո, մենք պետական կառավարման համակարգի վերևի հատվածը փոխել ենք։ Փոխել ենք, ընդ որում նոր նշանակումները արված են երկու մոդելով։ Առաջինը, որ պետք է մարդիկ լինեն վստահելի, երկրորդը, մարդիկ պետք է հնարավորինս նաև պրոֆեսիոնալ լինեն։ Հիմա այս երկու սահմանափակումը հաշվի առնելով նշանակումներն արված են։ Այդ վերևի մակարդակում, ավելի ներքևի մակարդակը ընդհանրապես փոփոխության ենթարկված չի։ Հիմա եթե մենք դիտարկենք օրինակ ՊԵԿ-ը կամ ոստիկանությունը, չէ՞, մենք ունենք աշխատողներ, օրինակ մասնագետներ, առաջին կարգի մասնագետներ, գործակալներ և այլն, այդ իրանց ասած օպերներ և այլն, ստեղ մոտ 2000 մարդ է օրինակ ՊԵԿ-ում, և ունենք մոտ 100 մարդ, ովքեր ղեկավարներ են, բաժնի վարիչներ, վարչության պետեր, տեղակալներ և այլն։ Հիմա երբ որ մենք նայում ենք ինչ է տեղի ունենում այս վերևի հատվածում, մարդիկ անընդհատ փոխվում են, բայց իրար են փոխարինում, այսինքն փոփոխություն այդ 100 մարդու մեջ է, իրանք անընդհատ իրար փոխարինում են, այս մեկը ստեղի բաժնի վարիչից դուրս է գալիս, գնում անդեղի բաժնի վարիչ, այն գալիս է ստեղ, որևէ պրոցես չկա այն ներքևի 2000-ից, որ մարդիկ կբարձրանան վերև, այսինքն կամ տպավորությունն է, որ այն ներքևի 2000-ը ընդհանրապես կոմպետենտ չի և ի վիճակի չի ենթադրենք մեկ քայլ ավել գնալ դառնալ բաժնի վարիչ։ Մենք ստեղ առաջին խնդիրը ստեղ ունենք, այսինքն մենք պետք է մի հատ ստեղ կանգ առնենք ու ասենք մենք ենթադրենք այս տարի այս 120%-ը փոխում ենք և ներքևից մարդիկ բարձրանում են վերև, այսինքն մարդը գլխավոր մասնագետից դառնում է բաժնի վարիչ, ինչը շատ նորմալ է նաև այդ մարդկանց մոտիվացիայի համար, հիմա լավ մասնագետները այլևս հետաքրքրված չեն պետական համակարգում մնալ, որովհետև մենք իրականում այդ վերևի հատվածում անընդհատ ինչ-որ փոփոխություն ենք անում, որը չի առնչվում են ներքևում աշխատող նորմալ մասնագետներին։ Այսինքն, երբ որ փոփոխությունը սկսվում է, այս ներքևի 100 հոգին, այս ղեկավար 100 հոգին, այս են մարդիկ են, ովքեր հիմնականում հետաքրքրված չեն փոփոխություններով, այսինքն իրենք այդ 100-ն էին 5 տարի առաջ, այդ 100-ն էին շատ մոտավորապես նաև կրկնված 10 տարի առաջ, և այս մարդիկ այդքան հետաքրքրված չեն փոփոխություններով, որտեվ իրենք ինչ-որ մի իրավիճակում են հիմա, այդ իրավիճակը նորմալ է իրենց համար, փոփոխություն նշանակում է իրենք նոր բան պետք է սովորեն, վարկագծի նորմերը իրենց փոխեն, ինչ իրենց այդքան էլ հետաքրքիր չի, այսինքն իրենց ֆինանսական մոտիվացիան կորել է, այդ կաշառք հնարավոր չի վերցնել։ Հիմա մենք իրենց ասում ենք, դուք ձեր գումարը ենթադրենք 5 անգամ կրճատվել է, և դուք պետք է սկսեք համակարգը փոխել ու առողջացնել, իրանք հետաքրքրված չեն այս գործն անելով։ Այս միջին ղեկավարման հատվածը պետք է դուրս գա հիմա, և ներքևից մասնագետները պետք է գան այս տեղերը լրացնեն, և այդ կլինի լավագույն մոտիվացիան, որպեսզի իրենք հակված լինեն փոփոխությունների և փոփոխությունների կառավարման։
Հիմա մենք ինչքան էլ վերևի հատվածը փոխել ենք, եթե մենք այս մեջտեղը ընկած հատվածը, այս կառավարման հատվածը, որը ամենամեծ դիմադրությունն է ցույց տալիս փոփոխությանը, եթե այդ հատվածը չենք փոխում նախարարություններում, ՊԵԿ-ում, ոստիկանությունում, ցանկացած պետական կառավարման համակարգում, այսինքն մենք ունենք մասնագետներ, ունենք բարձրագույն ղեկավարող հատված և ունենք միջին ղեկավարները դեմ են փոփոխություններին, այս հաղորդագրությունը, որ պետք է մենք արդեն անկեղծորեն հայտարարենք, այս մարդիկ հետաքրքրված չեն փոփոխություններով, իրենք ունեն իրենց կոմֆորտի զոնան հիմա, ասում են լավ, մեր եկամուտը կրճատել եք, ստանում ենք մենակ աշխատավարձը, ոչինչ, աշխատավարձով էլ յոլակ գնանք, բայց մեզնից ավել բան չպահանջեք հանկարծ։ Հիմի ոչ ենտուզիազմ կարելի է պահանջել, ոչ նվիրում, որովհետև իրենք որևէ առումով հետաքրքրված չեն, որ փոփոխություն կլինի։ Դրա համար ցանկացած փոփոխություն, որը գալիս է ներքևից կամ որը գալիս է վերևից, այդ հատվածը ոնց որ ընկած լինի փոփոխությունների արանքում և այդ փոփոխությունները մեղմում, այսինքն ալիքը գալիս է, ինքը ալիքը վերցնում է իր վրա, կլանում է և այդ փոփոխությունը տեղի չի ունենում։ Հիմա մենք եթե այս հատվածը չփոխենք, այս միջին ղեկավարման հատվածը եթե չփոխենք, մենք փոփոխություն չենք ունենա, ոչ արագ, ոչ դանդաղ։ Հիմա այդ մարդկանց դերն էլ է շատ կարևոր, որովհետև 100 մարդ, օրինակ ՊԵԿ-ը վերցնենք էլի, 100 մարդ պետական եկամուտների կոմիտեում ղեկավար անձնակազմը, ես մոտավոր թվեր եմ ասում, օրինակ եմ ասում, վարչության պետեր, բաժնի վարիչներ, իրանք տեղ էին նաև 5 տարի առաջ, իրանք չեն փոխվում, տենց ամփոփող այդ 100 մարդնա։ Հիմա մենք պետք է այս 100 մարդին հանենք և ներքևից այն 2000-ից ընտրենք 100 մարդ, որ գան այս 100-ի տեղում աշխատեն։ Հնարավոր է իրենք սկզբում վատ անեն այդ գործը, բայց ոչինչ թող 2 ամիս վատ անեն, բայց մենք վստահ կլինենք, որ այս մարդիկ հակված են փոփոխությունների։ Նույնը պետք է տեղի ունենա ցանկացած նախարարությունում։ Այսինքն այդ միջին ղեկավարները, վարչության պետեր, բաժնի վարիչներ հատվածը պետքա դուրս գա վերջի վերջո։ Այս հատվածը խանգարում է հիմա զարգացմանը, որևէ կերպ հնարավոր չի իրանց հետ այդ զարգացումն ապահովել։ Լսեք, ես օրենքների վրա օրինակը բերեմ։ Հիմա մեր այս նստաշրջանը, որ հենց այսօր էլ շարունակվելու է, մի քանի օրենսդրական նախաձեռնություն կա, ասենց փոքր-փոքր, ոնց որ փոքր շատ նախաձեռնություններ են, դրանով հնարավոր չի փոփոխության հասնել։ Մենք փոփոխության կհասնենք, եթե վերցնենք օրինակ հողային օրենսգիրքը, ես այդ հայտարարությունը վաղը կանեմ, այս հողային օրենսգիրքը վերցնենք, ասենք ընկերներ, մի ամիս բոլորս, կառավարություն, ազգային ժողովը, հանրությունը, համայնքապետերը աշխատում ենք հողային օրենսգրքի վրա, բոլոր են կետերը, որոնք գտնում եք փոխելու ենթակա են, որոնք պետք է մեր կյանքը հարցնեն ավելի լավը, արագ առաջարկեք, բերեք քննարկենք և այդ փոփոխությունները գնանք անելու, հետո վերցնենք ջրային օրենսգիրքը, ընտրական օրենսգիրքը, քաղաքացիականը, քրեական, վարչական իրավախախտումները, այսինքն մենք պետք է մեր հիմնական օրենքները հիմնովին փոխենք, սենց նստելով ու հաթած, սենց կետերի խփելով ոչ մի բանի չենք հասնի, պետք է հիմնովի հիմնային աշխատանք անենք։ Հիմա այդ էլի հետգանք այդ հողային օրենսգիրքին, եթե մենք ուզում ենք հողային օրենսգիրքը փոխենք, ինչա տեղի ունենում, ազգային ժողովում մենք չունենք մասնագետներ այդ ուղղությամբ, այսինքն դրանով պետք է զբաղվի ենթադրենք մեր հանձնաժողովը, մենք 12 հոգի ենք, այդ ուղղությամբ մասնագետ չկա այնտեղ, որտեղ կան այդ մարդիկ կան ենթադրենք տարածքային կառավարման նախարարությունում, որոշ համայնքապետարաններում, որոշ մարզպետարաններում, լավ մասնագետների նկատմամբ, և ենթադրենք քաղաքաշինության պետական կոմիտեում ու կադաստրում։ Հիմի ինչու պետք է մարզպետարանի աշխատող հողաշինարարը մտնի այս պրոցեսի մեջ, ինչ իրա ինչին է պետք։ Այսինքն եթե ինքը նվիրյալ չի, եթե ինքը չի գտնում, որ ինքը պետք է այս երկրում փոփոխություն անի, իրան որևէ կերպ դրդել, որ ինքը այս փոփոխություններն անի, ինքը գիտի խնդիրը, ենթադրենք տարածքային կառավարման նախարարությունում բաժնի պետերը խնդիրը գիտեն, նախարարը, պատգամավորը, փոխնախարարը այս խնդիրներին ծանոթ չեն, որտեղ իրանք նախ քաղաքական դերակատարներ են և հետո այս այնքան մանր ու կոնկրետ գործին առնչվող հարցա, որ իհե դու այդ գործի մեջ չես եղել, այդ խնդիրը չես պատկերացնում։ Այսինքն հիմի մեր երկրի փոփոխությունների բանալին այն մարդկանց մոտ է, ովքեր հետաքրքրված չեն փոփոխությամբ։
ոնց են իրենց մոտիվացնում, որոնք պետք է։ Շատ լավ հարց է։ Ես այդ հարցի պատասխանը այս պահին դեռ լավ չգիտեմ։ Մենք պետք է մի քանի գործիքներ օգտագործենք։ Օրինակ, առաջինը այդ մարդկանցն ասենք, որ դուք մի քայլ առաջ կգաք ձեր կարիերայի մեջ։ Այսինքն դուք դրսևորեք ձեր նախաձեռնողականությունը, հաջորդ պահին մենք ձեզ մի քայլ առաջ կտանենք։ Այսինքն դուք բաժնի վարիչ եք, կգաք վարչությամբ, այդ մասնագետեք կդառնաք բաժնի վարիչ։ Աշխատավարձի մեջ պետք է աճ լինի այդ մարդկանց։ Այսինքն այսպիսով ենթադրենք մենք սկսում ենք օրենսդրական փոփոխությունների փաթեթը հավաքել, մենք հասկանում ենք, ովքեր են մարդիկ, որ հետաքրքրված են այդ փոփոխություններով, եւ հասկանում ենք, այս մարդիկ են, որ ուզում են մեր երկիրը առաջ գնա։ Հետեւաբար այդ երկրի կառավարման համակարգը պետք է հենվի այդ մարդկանց վրա։ Այս ամենը մի ամենաբարդ բանը է դա։ Մենք ուզում ենք փոփոխություն, մենք այդ քաղաքական կամքը ունենք, մենք չունենք այդ գիտելիքը։ Գիտելիքը Հայաստանում կա, մարդիկ կան, որ ունեն այդ գիտելիքը, իրանք հետաքրքրված չեն փոփոխությամբ։ Բայց շատ ոլորտներում էլ, այսինքն հակառակը կա, մարդիկ կան, որոնք լավ մասնագետ են, ուզում են ինչ-որ մի բան անել, բայց իրենք ուղղակի չունեն խողովակները, որով կարելի է գալ հասնել, օրինակ, ազգային ժողով ու ներկայացնել, որ այս խնդիրը հարգելիներ, ես մասնագետ եմ ու այսպես եմ պատկերացնում։ Շատ շատ լավ է դիտարկումը, որ արեցիք։ Մենք մեր հանձնաժողովով արդեն մոտ 5 հանդիպում ենք արել քաղաքացիական հանրության հետ, հասարակական կազմակերպությունների ակտիվ մարդկանց, մեր աշխատանքի բոլոր ոլորտներում՝ գյուղատնտեսություն, բնապահպանություն, տարածքային կառավարում։ Մարդիկ գալիս են այդ հասարակական կազմակերպությունների հիմնադրամների ներկայացուցիչներ, իրենց հետ արդեն բերում են մշակած փոփոխությունների փաթեթներ։ Մենք պետք է նստենք այդ փաթեթների վրա, համատեղ աշխատենք, ու մեր կոչը իրանց այդ է, որ եթե դուք զգում եք, մենք ի վիճակի չենք օրակարգ մշակել, որովհետև թեման լավ չենք պատկերացնում, դուք օրակարգը մշակած բերեք։ Շատ բողոքում են, ասում են, մենք կառավարության հետ ուղիղ կապ չունենք եւ այլն։ Կառավարության հետ չունեք, մենք ազգային ժողովում ստեղծում ենք այդ հարթակները։ Եկեք մեր հետ ուղիղ կապ ունեք արդեն։ Օրինակ մեր բնապահպան բոլոր կազմակերպությունները հավաքվել էին մեր մոտ, լրիվ խնդիրները բարձրացնում էին, իրենք եւ առաջարկություններն էին բերել։ Մենք էլ պայմանավորվել ենք, բաժանվել ենք աշխատանքային խմբերի, օրինակ մետաղական հանքարդյունաբերության խումբ, Սևանալճի եւ ջրային ռեսուրսների կառավարման խումբ, ըստ խմբերի բաժանվել ենք, եւ մեր հանձնաժողովի Facebook-յան էջը, եթե նայեք, մենք պարբերաբար հայտարարում ենք, որ սկսում ենք ենթադրենք ջրային ռեսուրսների արդյունավետ կառավարման հարցի վրա աշխատել բոլոր փորձագետներին, ովքեր գիտեն, որ իրենք շատ լավն են, բոլոր հասարակական կազմակերպություններին, մասնագետներին կոչ ենք անում ուղարկել իրենց տեսակետերը եւ գալ մեր հետ հանդիպման այս թեմաներով։ Այսինքն մենք սկսել ենք մի պրոցես, որը հանրությանը ներգրավելու է այս գործընթացի մեջ։ Մենք հիմի մեր ու հանրության միջև կապը կստեղծենք։ Ազգային ժողովը այդ կանի։ Ազգային ժողովը, թե ձեր հանձնաժողովը, պարոն Կարապետյան։ Մենք նաև աշխատում ենք, որ մեր ամբողջ խմբակցությունը այդ ուղությամբ աշխատի, այսինքն մենք աշխատենք, որ ազգային ժողովը ամբողջությամբ այդ դերերը վերցնի վրա կապի ապահովման։ Կառավարության անդամները, կառավարությունը ընդհանուր առմամբ հակված է փոփոխությունների։ Մեր հիմնական հարցը կմնա այն միջին ռեկավարման օղակը, որտեղ պետք է արագ փոփոխություններ արվեն։ Եվ մենք կառավարությունը կոչ ենք անում այդ փոփոխություններին գնալ։ Հնարավոր է դա իր մեջ ռիսկա պարունակում, աշխատանքը կարճաժամկետ ձախողելու, բայց եթե մենք ինչ-որ ժամանակահատվածում սկսենք փոխել բաժնի վարիչներին եւ վարչության պետերին, բերել նոր մարդկանց, 3-4 ամիս ոչինչ, թող մի քիչ պրոցեսը ծախողվի, մի քիչ դանդաղ գնա, բայց մենք վստահ կլինենք, որ 6 ամիս հետո մենք Հայաստանը կվերագործարկենք մեր հաղորդման անվան նման։ Հիմա, եթե մենք վերցնենք ազգային ժողովի դերակատարումը որպես հանրության եւ կառավարման համակարգերի միջև կապող օղակ, եւ ազգային ժողովը ինքը դառնա հարթակ, հանրության խոսափող, որ հանրությունը իր ձայնը բարձրացնում է, հերիք չի, նաև լուծումն է տալիս։ Իհարկե, այստեղ մի քիչ խնդիր կա։ Հանրությունը պետք է անընդհատ խոսի, մենք լսենք, և մենք պետք է մասնագիտական ուժ ունենանք լուծումները գտնելու։ Ցավոք սրտի մենք չունենք այդ ուժը։ Դե ազգային ժողովը մասնագիտական կառույց չի այդ ամենայնիվ։ Ազգային ժողովը, ես կարծում եմ, որ վերջի վերջում մենք ազգային ժողովում պետք է ստեղծենք նաև խմբեր մասնագիտական, որոնք մեզ օգնում են օրենքներ մշակել։ Հակառակ դեպքում օրենք մշակողը միշտ կմնա կառավարությունը։ Տեսեք ինչ է ստացվում հիմի։ Կառավարությունը, օրինակ ֆինանսների նախարարությունը, ՊԵԿ-ը ունեն մեթոդական վարչություններ,
որտեղ արդեն 20 տարի կամ կենտրոնական բանկը 20 տարի մասնագիտական դպրոցներ են կայացել եւ այնտեղ մարդիկ են ովքեր 100% ով իրավիճակին ծանոթ են եւ ի վիճակի են ցանկացած օրենք գրել արդարադատության նախարարությունը նույն ձեւով ազգային ժողովում մենք չունենք այդ ուժը այսինքն հիմա եթե իմ մտքի մեջ փոփոխության նախագիծ կա ես իրավաբան չեմ որ այդ դնեմ օրենքի լեզվով ձևակերպեմ Եվ այնտեղ այնց մարդ չկա, ում ես պետք է այդ հանձնարարեմ կամ խնդրեմ, ասեմ եկեք իրար հետ այդ դարձնենք օրենք։ Ես պետք է գամ կառավարությունում խնդրեմ այդ բանը։ Այն մարդկանց, ովքեր ինչպես պարզեցին, այդքան էլ հետաքրքրված չեն այդ փոփոխություններով։ Այսինքն մենք պետք է հիմի մի հարցը, որ պետք է հանրության հետ մեր կապը ուժեղացնենք, որոնտեղից անընդհատ ազդակները գա, եւ հասարակական կազմակերպությունների լավագույն փորձագետները գան մեր հետ։ Իրենց անձնական կամքով առանց վարձատրվելու օգնեն, որ մենք այս գործը առաջ տանենք։ Եվ ինձ թվում է, որ պետք է ազգային ժողովում մենք գնանք ամեն դեպքում այդ ծախսին եւ ստեղծենք օրենք գրող մարդկանց խումբ։ Այսինքն մարդիկ, ովքեր շատ լավ պատկերացնում են օրենս դրական դաշտը եւ մեր նախաձեռնությունները օգնելու են օրենք դարձնել, որտեղ այդ բարդ գործը հիմա մենք ուզում ենք մի տեղում մի օրենքի մեջ փոփոխություն անել։ Այդ 50 այլ օրենքի վրա ազդեցություն ունի, պատգամավորի վիճակի չի այդքան բան իմանալ, ուղղակի այդ իր չի կարա այդքան բան իմանալ, այդ գիտեն արդարադատության նախարարությունում, ֆինանսների նախարարությունում, այդ բաժիններում աշխատող մարդիկ, ովքեր մեր հետ կապ չունեն, առաջինը, եւ եթե վերահսկող մարմինն է խորհրդարանը, հա, մենք իրանց վերահսկող մարմին ենք, հիմա մի տարբերակ, որ մենք գնանք սկսենք, այսինքն մենք այդ այն ընկալումը, որ կառավարությունը եւ ազգային ժողովը պետք է իրարից տարանջատված լինեն, որ խորհրդարանը վերահսկի կառավարությունը, այդ մի պահ պետք է մոռանանք, գնանք այդ մասնագիտական խմբերին վերցնենք եւ այս փոփոխությունները արագանենք։ Հիմի շատ բանա, իրավիճակը այնքան ոչ ստանդարտ է մեր մոտ, որ մենք չենք կարա ստանդարտ եւ օրենքներից բխող որոշումներով արագ փոփոխություններ անենք։ Մենք հիմի տեսեք, օրինակ կաթի ոլորտում ես անցյալ անգամ ասացի, թե ինչ ենք ուզում անենք, մենք հավաքեցինք կաթմթերող ընկերություններին, բոլորի հետ հանդիպեցինք։ Կարծում եմ այդ փաստաթուղթը կստորագրենք, գների նվազագույն գնի սահմանման փաստաթուղթը կստորագրենք այս տարի։ Հարց, որը մեր տիրույթում չի ընդհանրապես, ազգային ժողովի տիրույթում չի, բայց գործ, որը պետք է անել։ Հիմա մենք այդ գործը անում ենք, մենք մեր հանձնաժողովով այդ հարցը տանում ենք առաջ, որպեսզի վերջիվերջո այս տարի գյուղացիական տնտեսությունների մոտ որոշակիություն առաջանա այդ հարցում։ Հիմա 100 հազարավորները հնարավորություն չունեն միավորվելու եւ բացի ճանապարհը փակելուց էլ գործիք չունեն ազդելու։ Հիմա մենք այդ 100 հազարների կողմից ընտրված մարդիկ ենք, մենք պետք է այդ մարդկանց շահը ներկայացնենք, որտեղ որ հասկանում ենք, որտեղ որ գիտենք կարող ենք, պետք է այդ գործը արագանենք։ Հիմա որպեսի մենք հաջողվենք, պետք է մասնագիտական կարողությունը եւ քաղաքական կամքը միանան իրար։ Մենք այլ ընտրանք, այլ տարբերակ չկա։ Մենք ունենք շատ ուժեղ քաղաքական կամք փոփոխության։ Մենք ունենք շատ ուժեղ մասնագիտական պրոֆեսիոնալ հանրույթ։ Այս երկուսը չեն կարող կապնեն իրար։ Մի պատճառը ինչու, որովհետեւ քաղաքական որոշում կայացնողները հայտարարում են, որ մեր երկիրը էլիտարիստական մոտեցումներից խուսափելու է այլևս, այսինքն մենք մի խումբ մարդկանց կարծիքով չենք գալու փոփոխություններ անենք, այլ անելու ենք հանրության համար անհրաժեշտ փոփոխությունները, ստեղ այս պրոֆեսիոնալ խմբերը ցավոք սրտի, իրանք ավելի շատ այն կարծիքն ունեն, որ իրանք վերին արտի կռունկներն են եւ իրանք պետքա որոշեն երկրի քաղաքականությունը։ Էս էլ մի պատճառնա, ինչու պրոֆեսիոնալ խմբերի հետ աշխատանքը լավ չի ստացվում հիմա, որովհետև այն սկզբունքները ժողովրդավարական, որ կառավարությունը առաջ է տանում եւ ազգային ժողովը, եւ այն սկզբունքները, որոնք ընկած են պրոֆեսիոնալ հանրության մոտիվացիաների մեջ, դրանք իրար հակասում են, եւ պրոֆեսիոնալ հանրությունը այս առումով չի ուզում համագործակցել կառավարության հետ։ Իհարկե ոնց չլինի, մի կերպ կհամոզենք, կբերենք համագործակցել, բայց էլի ժամանակա պահանջում։ Այսինքն որ մենք խորքը նայում ենք
ինչու արագություն չկա, կան խորքային պատճառներ, կան ինչու արագություն չկա։ Մենք պետք է պրոֆեսիոնալիզմը բերենք, գումարենք քաղաքական կամքին։ Հենց որ այս գումարումը ստացվեց, մենք արագ առաջ ենք գնալու։ Այս պահին ցավոք սրտի դեռ չունենք, հիմա մենք այդ կունենանք, եթե քաղաքական դերակատարները, ազգային ժողովի և կառավարության, և գոնե կառավարության մեջ եղած պրոֆեսիոնալ մարդիկ կարողանան համատեղել իրենց ջանքերը, այսինքն մենք կառավարության մեջ եղած պրոֆեսիոնալ մարդկանց, նախարարություններում եղած պրոֆեսիոնալ մարդկանց մոտիվացիոն մեխանիզմ պետք է ստեղծենք, որ իրանք արագ անցնեն փոփոխությունների, իրենց տեղից իրար գան վերջի վերջո, որովհետև գիտեք, այդ մարդկանց մեկ այլ խնդիր են ունեցել տարիներ շարունակ, երբ որ խոսքը գնացել է օրենքներ փոխելու մասին, իրենք փոխել են օրենք, որը ծառայել է մեկին կամ մի քանիսի։ Ես էլ մեկ այլ պրոբլեմա այս խնդրի մեջ, որ կա։ Հիմա մենք այս մարդկանց պետք է բերենք նորմալ աշխատանքային կարգավիճակի։ Այսինքն բարդ հարցի առջև ենք կանգնած։ Մենակ խորհրդարանը այս հարցը չի կարող լուծել, մենակ ազգային, մենակ կառավարությունը չի կարող, պետք է իրար հետ աշխատենք և պետք է այդ պրոֆեսիոնալ հանրությունը հետներս աշխատենք։ Բայց գործադիրում ես տեսլականը կա։ Մենք անընդհատ խոսում ենք կառավարության հետ այս թեմայով, որպեսզի իրենք էլ մեր հետ կիսեն այս ամեն ինչը, որով ես չեմ տեսնում այլ ընտրանք այս հարցում։ Բայց ես ուղղակի չեմ էլ պատկերացնում, օրինակ այդ նույն պեկում 100 հոգու միանգամից հանես, առանց շանսալու փոխվելու։ Միանգամից չէ։ Դե շանսը իրանք արդեն 1 տարի է, արդեն ստացվում է մոտ 1 տարի է իրանք ունեին այդ շանսը, եւ ցավոք սրտի չի փոփոխվել իրավիճակը։ Այսինքն պեկի ղեկավարությունը եւ այն 2000 մասնագետները պետք է միավորվեն եւ այն 100-ին փոխեն։ Այս լուծումը այս դեպքում նույն ձևով ֆինանսների նախարարությունը, տարածքայինը, բոլոր տեղերում պետք է միավորվեն, միջին ղեկավարությանը փոխեն։ Հետո պետք է հասկանանք, ովքեր են պրոֆեսիոնալ մարդիկ այդ հաստատությունները։ Իրանք սովորաբար չեն խոսում, խելոք, համեստ մարդիկ են, ամեն մեկ իր տեղը նստած։ Դե սոցիալական վերելակը մեզ մոտ լրիվ ուրիշ կառուցվածք է միջև ունեցել։ Հիմա մենք խոսում ենք այն ճիշտ տարբերակի մասին, բայց ոնց որ դրա պրակտիկան չենք ունեցել միջև, մենք բոլորովին այլ սոցիալական վերելակ է եղել, շատ ավելի այսպես քաղաքական կուսակցական։ Սոցիալական վերելակները իրականում շատ կարևոր են, որպեսի մարդիկ նաև մոտիվացիա ունենան որևէ գործ անելու ընդհանրապես։ Հիմա մենք կարանք մեր ենտուզիազմով վարակենք փորձագետներին, աշխատենք, բայց ամեն դեպքում մարդը պետք է նաև իր ներսում ունենա մոտիվացիա փոփոխության։ Եթե մենք խոսում ենք փոփոխությունների մասին, նշանակում է պետք է ինչ-որ փարոսներ ունենանք դրած, այդ փարոսները վառվեն միաժամանակ ու լույս տան, ու իրավիճակը փոխվի, ու մենք խավարը մերժենք, գնանք դեպի լույսը։ Հիմա մենք այս փարոսները ոնց որ դրել ենք, բայց այն մարդիկ, ովքեր կարան կրակները վառեն, այդ մարդիկ հլը որ չեն ուզում այդ կրակը վառեն։ Մի խնդիր էլ կա, պարոն Կարապետյան, այ մենք նախորդ տարիներին դրան շատ անդրադարձել ենք, պատասխանատվության ինստիտուտը ցանկացած օղակի պետական պաշտոնյայի համար, այսինքն երբ օրինակ բաժնի պետ ես նշանակում, իրեն տաս հստակ խնդիր, որակական, քանակական, հա, բովանդակություն ունեցող, ու եթե չի կատարվում, դրա համար լինի նաև պատասխան, նույն հարկային տեսուչների մասով այդ պատասխանատվության ինստիտուտը չկա, այսինքն մարդիկ կարող են ուղղակի բիզնեսին սխալ ակտ գրել, բիզնեսը ժամանակ ռեսուրս ծախսի գնադատարանում, սա չեղարկի, բայց միևնույն այդ հարկային տեսուչը ոչ մի անձնական մասնագիտական պատասխանատվություն, այդ ամենը պրիմիտիվն եմ ասում, չեմ ասում, ասենք նախարարների մակարդակով։ Մեզ երբեք որևէ լուրջ պետական պաշտոնյայի աշխատանքից ազատելուց հետո չեն ասել, որ այս սրա համար, որովհետև նա չարեց սա, կամ արեց սա եւ առհասարակ պատասխանատվության ինստիտուտ։ Այս մասով ինչ կասեք։ Ուրեմն մենք այդ ծրագրային բյուջետավորումը, որ ներդրվել է արդեն Հայաստանում, վերջապես հա, ունի կեղծիկ իր մեջ։ Գեղցիկը ինչում նա, երբ որ մենք նայում ենք քանակական որակական ցուցանիշներին, ծրագրերի, դրանք կեղծ ցուցանիշներ են, այսինքն ցուցանիշներ են, որ առանց որևէ ջանքի այդ ցուցանիշները իրականություն կդառնա։ Մարդկային ջանքը, աշխատանքը, կարողությունը կապված չեն այդ ցուցանիշների հետ։ Հիմա մենք ազգային ժողովում պատգամավորների համար սկսել ենք դասընթացներ ծրագրային բյուջետավորման գծով, որ երբ որ բյուջետային գործընթացը սկսվի եւ օրինակ կրթության նախարարությունը բերի փաթեթը, մեր պատգամավորները կարողանան վերլուծել ծրագրերի, բյուջետային ծրագրերի արդյունքային ցուցանիշները եւ նաեւ
հարկադրել փոփոխությունների, որովհետև եթե մենք չդնենք անկեղծ ցուցանիշներ, այլ ուղղակի դնենք, եթե դրենք դպրոցում սովորող աշակերտների թիվը որպես ցուցանիշ, այդ աշակերտների թիվը ում ջանքի շնորհիվ է, իրանց ծնողների, որ մի 15 տարի առաջ այդ երեխին ունեցել են, այսինքն այդտեղ մենք պետք է ջանքը եւ աշխատանքի արդյունքը կապենք իրար եւ բյուջետային պրոցեսի մեջ դրանք նկարագրենք, այսինքն 2020 թվականի բյուջեի մեջ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի բոլոր ցուցանիշները դառնան իրական մարդկային աշխատանքով եւ ջանքով պայմանավորված ցուցանիշներ։ Այս դեպքում հստակ կլինի, որ դու ես ծրագիրն իրականացնում ես, դու ես պատասխանատուն ես ծրագրի, այս արդյունքները չկարողացար ապահովել, դու դուրս եկար ստեղից, ուրեմն կարողացար ապահովել, ապրես, իսկ աննախադեպ ցուցանիշները ապահովեցիր, ծապ կտանք, հա, կամ կպարգևատրենք, այսինքն այդ պարգևատրումներ պետք է այդ ցուցանիշներով պայմանավորված լինեն, դե հա, այս ամբողջ, այսինքն այնքան պարզ համակարգ է, որը մեր մոտ ձևականորեն ներդրել ենք, բայց իրական այդ համակարգի շահագործումը պետք անել իրական, որը մենք այս տարի կփորձենք անել, այսինքն այս տարի մենք հունիսից սկսած կսկսենք այդ ցուցանիշների վրա աշխատել, որ վերջի վերջով բյուջեն հաստատվի իրական ցուցանիշներով, որոնք մարդու աշխատանքը, պետական պաշտոնյայի աշխատանքը եւ ծրագրի արդյունքը, որը հանրության կողմից պահանջված արդյունքն է, կապում են իրար հետ, այսինքն մենք որպես պատգամավորներ հանրության կողմից պահանջվող ցուցանիշները պետք է դնենք այդ ծրագրերի մեջ, այս է մեր հիմնական ֆունկցիանը տեղելնելու։ Բայց շատ կարևոր բան ասացիք, այդ դասընթացների գնալը հասկան ժողովի պատգամավորների համար, կարծում շատ-շատ տեղի նույնիսկ ուշացած բան է, որովհետև մեզ հաճախ քննադատում են, ասում են, վայ, տեսեք, դասընթաց են անում իրանց համար, բայց այդ շատ լավ է, ժողովուրդ, մարդիկ պետք է սովորեն, բոլոր մարդիկ, եւ միշտ, անցյալ անգամ մի լրագրող ինձ ասում է, բա ոնց կլինի 45 տարեկան մարդկանց պետական համակարգից հանեն դուրս, իրանք ոնց նոր բան կսովորեն, ասում եմ, դե դուք մի ամիս հետո ես 45 տարեկան եմ դառնում, այսինքն պետք է այդամ թոշակի ինչ է կատարվել, ու՞ չես 45-ը որնա 85 տարեկանում էլ մարդ պետք է սովորի, եւ եթե ուզում ենք մենք մեր երկիրը ավելի լավը դառնա, միշտ բոլորս պետք է սովորենք, շատ նորմալ է, եւ ազգային ժողովում մենք այդ պրակտիկան ունենք, այսինքն մենք ունենք դասընթացներ, և որտեղ որ մենք մեր մասնագիտական ուժը հերիքում է, որ մենք այդ դասընթացը վարենք, մենք ենք վարում, որտեղ անհրաժեշտություն կա, դիմում ենք գործընկեր կազմակերպություններին, մասնագետներ են տալիս։ Այսինքն մենք բովանդակային հարցեր ենք լսելու։ Այո, այո, դուք ասկային ժողովի պատգամավորներից մի երկու նստաշրջան էլ կանցնի, հետո կսկսեք շատ մեծ ծավալի ինֆորմացիա ստանալ ազգային ժողովից, որովհետև այն աշխատանքը, որ հիմի է երևում, որ մարդիկ ինչքան նախագծերի շուրջ են սկսում մտածել, դրանք բոլորը կգան կդառնան արդեն նախաձեռնություններ օրենսդրական, և հանրությունը կսկսի տեսնել, թե ազգային ժողովը ոնց է սկսում փոխել, և մեր ազդակները, մեր հնարավոր ազդեցությունները կառավարության վրա նույնպես չեն ուշանա, եթե հետևում եք մեր աշխատանքին կառավարության հետ, նախարարների հետ, մեր հանդիպումները ինչքան էլ որ քննադատվում են, որ փակեն, քանի որ մենք պատվեր ենք տալիս կառավարությանը մեր ամեն հանդիպման ժամանակ, լսում ենք ծրագրերը, տալիս ենք պատվերներ, քննադատում ենք, որովհետև այդ առողջ քննադատությունը կա, և այն տպավորությունը, որ ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը կառավարության կցորդն է, այդ միանշանակ սխալ տպավորություն է, այդպես բան չկա իրական։ Եվ եթե դուք լսեք, թե ինչ բանավեճեր են նաև մեր ներսում տեղի ունենում, այլ հարցը, որ մենք միասնական ենք, այսինքն մենք կարող ենք 10 անգամ բանավիճել, բայց գալ մեկ միասնական կարծիքի, ինչը շատ լավ է, ես էլ սկզբում, գիտեք, մեծամասամբ չէի ճանաչում իմ գործընկերներին, չգիտեի ոչ ինչ, քանի՞ էիք ճանաչում ամենասկզբից, երևի մի 10%, բայց հիմա ես գնալով ավելի լավ եմ ճանաչում մարդկանց և ավելի հպարտանում եմ, այնքան շատ լավ թիմա, վստահ եմ, որ շատ լավ աշխատանք կլինի, ինչքան էլ որ ասեն, որ սորոսականներն եկել լցվել են ազգային ժողով, չգիտեմ ինչ է տեղի ունեցել, այդ իհարկե տենց չի, այսինքն ազգային ժողովը շատ առողջ կառույց է այս պահին, և ես վստահ եմ, որ
մենք կհաջողենք մեր աշխատանքը։ Մի քիչ ժամանակ է պետք այնտեղ, գարնանային նստաշրջանները մի քիչ աղքատիկ կլնեն, աշնանայինը արդեն շատ բովանդակային կլնի։ Շատ լավ, ամփոփելով պարոն Կարապետյան, վերադառնալով հաղորդման սկզբին, ինչ անի բիզնեսը այս անցումային շրջանում, որպեսզի կարողանա հաղթահարել այս ճգնաժամը, առնվազն չփակվի, չսննկանա, իման խոսքը հատկապես միջինի մասին է։ Ամենակարևոր բանը, բիզնեսը պետք է չլռի։ Բոլոր հնարավոր ազդեցության գործիքներով, ազդի կառավարության եւ ազգային ժողովի վրա, բոլոր հնարավոր գործիքներով։ Օրինակ, տեսեք, այս խոսակցությունը, որ կա, որ կառավարությունը առաջարկելու է գազավորված շաքարով ըմպելիքների վրա ակցիզային հարկը բարձրացնել, մեր գործարարներից մեկը արդեն մի քանի անգամ հանդիպում է նախաձեռնել ազգային ժողովում այս թեմայով, իր ձայնը բարձրացնում է մարդ, այսինքն ինքը լսելի է։ Այլ հարցը մենք կընդունենք իր առաջարկները, թե ոչ, բայց այդ մենք այդ մարդուն լսում ենք։ Լսում է նաև կառավարությունը, եթե մենք լսում ենք, նշանակում է լսել է նաև կառավարությունը, որտեղ հաջորդ քայլով մենք մեր մտահոգությունները փոխանցելու ենք կառավարությանը։ Այսինքն իմ կոչը նա, որ մենք ունենք տնտեսական հանձնաժողով ազգային ժողովում, ունենք մեր հանձնաժողովը, որը գործարարներին առնչվում է գյուղատնտեսության և բնապահպանության միջոցով, ես առաջարկում եմ, որ մեզ հանգիստ չտան։ Ուղղակի եւ անընդհատ ցանկացած առումով հարց կա, հարցը դարձնեն մեր համար օրակարգ, քննարկենք, եթե այդ մեր դաշտում է ուրես դրական փոփոխություն ենթադրում, մենք գնանք դրան, եթե կառավարության դաշտում է, մենք սկսենք ազդակներ հղել դեպի կառավարությունը։ Այսինքն այս պահին մարդիկ պետք է չհանդարտվեն, չհանգստանան եւ չհանձնվեն։ Հիմի պայքարելու ժամանակա, որովհետեւ մենք ունենք, ինչպես ես նկարագրեցի, դիմադրության մեջ շերտ, և պետք է համատեղ հաղթահարենք այդ շերտի դեմ պայքարը։ Ես կոչ եմ անում, որ մեր բոլոր գործարարները և հանրությունը ընդհանրապես դուրս գա պայքարի կաշառակերության դեմ, կոռուպցիայի դեմ։ Կոռուպցիայի արտահայտման ձևերը հազար ձև կարող լինի, սկսած, որ մարդը ծանոթով գործի է տեղավորվում, վերջացած, որ հենց 10 տարվա ավանդույթով խանութից փող են վերցնում, որ ՀԴՄ-ն չխփեն։ Այսինքն մենք պետք է սրադեմ պայքարենք։ Մենք եթե տեսնում ենք, որ ճանապարհային ոստիկանության տեսուչը մեքենան կանգնացրել է շրջադարձի հետևը, որ մարդկանց բռնի, մենք պետք է կանգնենք իր կողքը, ասենք, ինչ ես մեքենաց այդտեղ կանգնացրել։ Դու չես հասկանում, որ քո խնդիրը մարդկանց բռնելը չի։ Լրիվ ուրիշ խնդիր դու պետք է լուծես։ Այսինքն մենք հիմա պետք է այդ ենթադրենք 10,000 մարդու ձեռքը բռնենք, չթողենք իրանք իներցիայով աշխատեն։ Հետո աշխանաբար իրանց փոխենք, ու այդ պետք է անենք համատեղ, որովհետև մենակ մենք չենք կարող։ Դրա համար իմ կոչը այն է, որ ժողովուրդը միանա մեզ։ Ցանկացած հարց բարձրացնեն։ Այս վերջում մենք եւ Ենոքավանի դեպքը կար, որ բարձրացվեց հարցը, իհարկե պեկը պատասխանատվել շատ աղավաղված, լղոզված, բայց ամեն դեպքում հարցը բարձրացվել է, լսվել է եւ գործարարը հասկացել է, որ իրեն լսում են։ Այս անուն ձևով Հայկոլայի դեպքն է, երբ որ ինքը հասկանում է, որ իրան լսում են մարդիկ։ Այլ հարցը մենք այդ հարցերին լուծում կտանք, թե չէ, որովհետև հնարավոր է պետական շահից ելնելով չկարողանանք լուծում տալ, բայց որ մենք լսում ենք եւ հասկանում ենք մարդուն, եւ մարդն էլ հասկանում է, որ իրեն հասկացան, այս ամենակարևորն է։ Այդ դիմադրությունը հաղթահարելը բարդ, բայց կարծում եմ իրագործելի խնդիր է։ Իրագործելի է, կկրվենք, մի տարի կկրվենք, վերջը կհաղթահարենք, կարծում եմ։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, այսքաններ, հարգելի ռադիոլսոխներ։ Հայաստան մեծ վերագործարկում հաղորդաշարի այս թողարկմանը տաղավարում էր հաղորդման հեղինակը, ազգային ժողովի պատգամավոր Վարազդատ Կարապետյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Շնորհակալություն։